Բարև ձեզ, Իրավունք TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Ստանիսլավսկի անվան ռուսական դրամատիկական թատրոնի եւ Արմոնո միջազգային փառատոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանին։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Բարի օր, շատ ուրախ եմ գտնվելով կրկին ձեր տաղավարում։ Տիկին Մխիթարյան, Իրավունք թերթի կողմից եւ Կայքի կողմից ճանաչվել եք լավագույն մշակութային գործիչ եւ Իրավունքի բարեկամ, շնորհավորում եմ։ Շատ շնորհակալ եմ, ինձ համար դա իրոք շատ հաճելի է եւ մեծ պատիվ է, որովհետեւ արդեն տարիներ շարունակ Արմոնո փառատոնը համագործակցում է Իրավունքի հետ եւ ես կարծում եմ այդպես էլ կշարունակվի եւ անչափ շնորհակալ եմ։ Մենք ենք շնորհակալ ձեր ստեղծագործական գործունեության համար, որ տածում եք Արմոնո փառատոնը ամեն տարի լինում է։ Վայելում ենք այդ ներկայացումները մի տարի եղավ առցանց։ Կպատմեք Արմոնո փառատոնից երբ է լինելու, կմանրամասնեք։ Այս տարի Արմոնո փառատոնը նշելու է 20-ամյակը, արդեն 20 տարեկան ենք դարձել եւ Աստված առաջ, ես լիահույս եմ, որ մեր բոլոր այն միջազգային հյուրերը եւ մասնակիցները, որոնք պիտի գան, ցանկանում են գան, իրոք կգան եւ բոլոր ներկայացումները տեղի կունենան եւ մենք նորից կրկին հնարավորություն կունենանք հանդիպելու այս լավ հաճելի տաղավարում եւ խոսենք արդյունքների մասին։ Այո, Արմոնոն 20 տարեկան է եւ այս տարի նախատեսվում է, մենք ստացանք բազմաթիվ հայտեր տարբեր երկրներից, մոտ 250 հայտեր, եւ ընտրվեց մոտ 10 ներկայացում 10 երկրից։ 5 օր է տևելու փառատոնը, դա կլինի եւ Հունաստանը, Լեհաստանը, Լիտվան, Ռուսաստանը, Ուկրաինան, Ալբանիան, Կոսովան, Վրաստանը բնականաբար, եւ ինձ թվում է մեր հանդիսատեսի համար հետաքրքիր կլինեն այդ այս տարի ավելի տենց դոկ ներկայացումներ, վավերագրական ներկայացումներ, որոնք կլինեն, եւ մենք խոսենք միջազգային մեր հյուրերի հետ տարբեր թեմաներով, դա կլինեն եւ դասական ներկայացումներ Դաստայևսկի Ռուսաստանից, եւ կլինի հետաքրքիր ներկայացում Լեհաստանից եւ Լիտվայից, դա ավելի շատ պատմական ներկայացումներ են, վավերագրական ներկայացումներ։ Ինչ վերաբերում է մեր հայկական ծրագրին, բնականաբար մենք կանդրադառնանք մեր հայ հեղինակներին, եւ ինչպես անցյալ տարի մենք ունեցանք այդ Կարինե Խոդիկյանի իր ամսագրի հետ համատեղ, հիշում եք պատերանամակներ պատերազմից, խորագիրը եւ սիրո պատմություններ, այս տարի նույնպես մենք նախատեսում ենք խորագիրը մոտավորապես կանվանվի սովորական մասնագիտություններ ոչ սովորական սիտուացիաներում, մոտավորապես նախնական, եւ մենք հետաքրքիր պիեսաներ կլինեն ընթերցումներ այդ թեմաներով։ Մենք արդեն ունեցանք ամսի 27-ին մենք ունեցանք առաջնախաղ Արմոնո փառատոնի շրջանակում եւս մեր բնականաբար հայ հեղինակներից Արամ Պաչյանը, Պաչյանի վեպերի հիման վրա մեր բեմադրիչ Տաթևիկ Մելքոնյանը երիտասարդ դերասանի հետ, Գորհան Համբարձումյանի հետ բեմադրեց մի ներկայացում, որը կոչվում է «Մեն ախոսություն», եւ ինձ թվում է մեր հանդիսատեսը կսիրի այդ ներկայացումը, կհավանի այդ ներկայացումը, եւ այն խաղացվում է ընդհանրապես այս տարվա մեր հետաքրքիր, եւ մենք ուզում ենք դուրս գանք բեմական տարածքներից, երևի հիշում եք Արմոնո փառատոնը ներկայացումներ էր խաղում տարբեր վայրերում, մանկական երկաթուղիում մենք խաղացինք, թունելում եւ տարբեր վայրերում, բացօթյա տարածքներում համավարակի ժամանակ, եւ այս անգամ նույնպես մենք կօգտագործենք, ես չեմ ուզում բացել բոլոր ճակերտները, բայց մենք կօգտագործենք տարբեր հարթակներ, եւ այս ներկայացումը նույնպես հետաքրքիր հարթակում է, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Բաբելոն թատրոնին։ Ընդհանրապես գիտեք, մեր օրերում ստեղծվում են նոր թատրոններ,
Եվ Բաբելոն թատերախումբը եւ Բաբելոն թատրոնը, որը ստեղծվեց վերջերս, նույնպես շատ հետաքրքիր եւ ստիս այդ արտ տարածքներ, որոնք ստեղծվում են, խոսում են այն մասին, որ երիտասարդությունը, մեր երիտասարդությունը ցանկանում է եւ ամեն ինչ է անում, որպեսզի արտահայտվի եւ գտնի ոչ միայն մեծ տարածքներ եւ արդեն ավանդական տարածքներ, այլ ստեղծի իրենցը, նորը։ Եվ դա շատ կարեւոր է, որ երիտասարդները ուզում են ոչ թե գալ կոնկրետ մեծ թատրոններում լինել, դառնալ, զբաղեցնել աթոռներ, ոչ, այլ ստեղծում են իրենցը, իրենց նոր մտայնությունով, նոր խոսքով եւ միգուցե նոր ոչ միայն շնչով, այլ նոր ավանդույթներով, որոնց մասին ինձ թվում է մենք շուտով ավելի կբարձրաձայնենք եւ ավելի լուրջ կխոսենք։ Եվ Բաբելոն թատրոնը այդ տեսակ թատրոններից է, եւ մենք փառատոնը նույնպես փառատոնի շրջանակում քաղաքացվեն ներկայացումներ եւ այնտեղ, եւ ինչու՞ չէ, մեր հանդիսատեսի համար դա շատ կարևոր կլինի։ Այսօր, որ ես գալիս էի մեքենայով, ես իմացա, որ մենք ունենանք նաև մոնոօպերա, եւ դա նույնպես շատ հետաքրքիր կլինի մեր հանդիսատեսի համար։ Մի խոսքով, այն հյուրերը, այն մասնակիցները, որոնք կգան արդեն, եւ անվանի դերասանները, մեր անվանի դերասանները Հայաստանից, գիտեք, անցյալ տարի մենք իրոք ստեղծեցին, եւ դա ես չեմ վախենում այդ խոսքից, լավագույն ներկայացումներից է Երևանում ստեղծված Գոմեշը մոնոպերա ներկայացումը Նարինե Գրիգորյանի կատարմամբ, եւ Արմոնո փառատոնը արդեն ունի ավանդույթներ ստեղծել նախագծեր, պրոյեկտներ, եւ այդ պրոյեկտները դառնում են շատ կարեւոր եւ հետաքրքիր մեր հանդիսատեսի համար։ Արմանոյի ներկայացումներից մրցանակ է ստացան հենց հա։ Այո, այո, Արտավազ մրցանակաբաշխության ժամանակ մոնո ներկայացումները բազմիցս, այո, ստացել են մրցանակներ, դա եւ նույն Նարինե Գրիգորյանն էր իր ներկայացումով իմ ընտանիքի ճամբրուկի մեջ, թե Տաթև Մելքոնյանը, թե Նարեկ Բաղդասարյանը, եթե չեմ սխալվում, տարիներ առաջ եւ Կարինե Ջանջուղազյանը, այդպես որ այդ ավանդույթը կա եւ այս տարի նույնպես մեր այս նախագիծը, մեր Գոր Համբարձումյանը նիկատարմամբ հետաքրքիր ներկայացումը, եւ իդեպ բոլորին ամսի 12-ին հրավիրում եմ դիտել այդ ներկայացումը Բաբելոն թատրոնում, նույնպես առաջադրված է Արտավազ մրցանակաբաշխությանը, եւ աստված առաջ, միգուցե կհաջողվի, որպեսզի այդ ներկայացումը ստանա մրցանակ, բայց բոլոր դեպքերում այդ ներկայացումը արդեն հրավիրված է երկու միջազգային փառատոներին, այդպես որ կյանքը առաջ է գնում, զարգանում է, եւ մեզ սպասում են հետաքրքիր եւ անմոռանալի օրեր։ Իսկ հյուրերից ճանաչված դեմքեր ովքեր են լինելու Հայաստանում։ Հայաստանից թե Հայաստանից դուրս։ Հայաստանից, հետո ասեք Հայաստանից դուրս։ Հայաստանից մեր, չեմ ուզում սենց անուններով ասել, որովհետև ես գիտեք, սիրում եմ ամեն ինչ անցյալով խոսել, մենք ապրում ենք այսպիսի ոչ հասկանալի պատմական շրջանում, որ ավելի լավ է արդեն խոսենք անցյալով կայացած իրադարձությունների մասին։ Նույնը ես հույս ունեմ, որ ամեն ինչ լավ կլինի եւ մեր բոլոր հյուրերը կգան։ Այդպես որ դրա մասին մենք առիթ կունենանք խոսել ամփոփելով փառատոնը։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Շնորհակալություն ձեզ։